Շնորհակալություն, արձակրվեք մեր մամայի ալիքին։ Ամորձը։ Նկատել եք, որ ծնողների մեծամասնությունը խուսափում է երեխաներից ներողություն խնդրել։ Մտածում է, թե դրանով հեղինակությունը իր կարող է գցել, բայց ոչ, ճիշտ հակառակն է։ Երբ մայրիկն ասում է՝ կներես, մի փոքր բարկացած էի կամ չպետք է այդ տոնով քեզ հետ խոսել, երեխան շատ բան է հասկանում այդ պահին։ Նա սովորում է, որ սխալվելը նորմալ է, որ իրեն հարազատ սիրող մարդիկ նույնպես կարող են սխալվել և որ հարաբերություններում կապը հնարավոր է վերականգնել։ Երեխան այդ պահին չի մտածում, որ իր մայրը թույլ է։ Նա հասկանում է, որ իր զգացմունքները կարևորվում են։ Եվ ամենակարևորը, երեխաները նույնը սովորում են անել ուրիշների հետ։ Նրանք չեն սովորում մեր խորհուրդներից, այլ մեր իսկ սեփական օրինակից։ Ներողություն խնդրելը ծնողի արժեքը չի փոքրացնում, այլ երեխայի մոտ կառուցվում է վստահություն և անվտանգություն։ Ես եմ սկսում, դու ես սկսում ես։ Ինքը հեռախոս կտաս։ Եվ այդ մեկ անկեղծ կներեսը կարող է շատ ավելի ամուր կապ ստեղծել, քան տասնյակ դաստիարակչական խոսքեր։ Եթե դու էլ ես ուզում քո երեխայի հետ ամուր կապ ստեղծել, ապա հետևիր։